Ինչպես պատրաստել Kahoot-ում խաղեր հարցերի տեսքով, որպեսզի ամփոփենք դասը կամ թեման։ Դրա համար գրանցվում ենք Kahoot-ում մեր էլեկտրոնային հասցեով, ուսումնասիրում ենք մեր աշխատանքային տիրույթը, վերևի պլյուս նշանով անցնում հարցերը գրելու տարածքը։ Այստեղ կարող եք գրել ցանկացած հարց, կցել հարցին բնորոշ լուսանկար, որպեսզի սովորողը ավելի լավ կողմնորոշվի, ավելի արագ կողմնորոշվի հարցի պատասխանում։ Ներքևում գրում ենք տարբերակները։ Կարող ենք գրել 4 տարբերակ, կարող ենք ավելացնել, ավելի շատ տարբերակներ գրել, կարող ենք ճիշտ տարբերակ ընտրել գրելու ընթացքում կամ ամենավերջում մեկ կամ մի քանի ճիշտ տարբերակ ընտրելու հնարավորություն ունենք։ Անելուց հետո կարող ենք ընտրել մյուս հարցի տեսակը, այստեղ ցույց եմ տալի նաև ճիշտ կամ սխալ հարցերի գրելու հնարավորությունը։ Եվս կցում ենք նկար, տարբերակներում էլ կարող ենք կցել նկար և շարժվել առաջ, պահպանենք այս աշխատանքը։